2013 թվական Հռոմ, Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի 42-րդ գլխավոր համաժողով։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի պատվիրակությունը նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ նույնպես մասնակցում էր Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի գլխավոր համաժողովին։ Օրակարգի համաձայն Իտալիայի մայրաքաղաքում կայացել է ԵՕԿ-ի նախագահի ընտրությունը, որին մասնակցել են եվրոպական երկրների ազգային Օլիմպիական Կոմիտեների նախագահները։ Միակ թեկնածուն գործող նախագահ Պատրիկ Հիկեն էր։ 68-ամյա իռլանդացին վերընտրվել է միաձայն։ Պատրիկ Հիկեն Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեն ղեկավարում է 2005 թվականից։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը մինչ ընտրություն հանդիպել էր Պատրիկ Հիկեին և իր աջակցությունը հայտնել։ Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի նախագահը ջերմ ընդունելության է արժանացրել ՀԱՕԿ նախագահին և գոհունակությամբ հիշել 2006 թվականին Գագիկ Ծառուկյանի հրավերով Հայաստան կատարած իր այցը։ ՀԱՕԿ նախագահը Պատրիկ Հիկեին հաջորդ տարի կրկին հրավիրել է Հայաստան։ Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի նախագահը ընդունել է հրավերը։ Եկող տարի ինքը մեզ մոտ կլինի, դե միշտ էլ ասենք, թե ամենակարևորը գալիս է Հայաստան, զգալով ժողովրդի ջերմությունը, հյուրասիրությունը, միշտ էլ ցանկություն են գալու, տեսնելու, իհարկե ինքը տեղյակ ամբողջ մեր գործունեության մասին, և շատ հիացած է, և իհարկե, որ մենք եկել էինք իր ընտրությանը մասնակցեինք, շատ ոգևորված էր, ուրախացած էր, որ իր ընկերը եկել է, ելնել ամենակարևոր երեք հոգի էին տեկնածուները, բայց տեսնելով, որ ինքը ցանկանում է մնալ, բոլորը հանել էին, ինքը մենակ էր մնացել, դա նշանա իր հարգանքի, իր աշխատանքի, արդյունքի։ Գագիկ Ծառուկյանն աշխատանքային հանդիպումներ է ունեցել տարբեր երկրների սպորտի ղեկավարների հետ։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահը նոյեմբերի 22-ին հանդիպել է ազգային Օլիմպիական Կոմիտեների ասոցիացիայի նախագահ Շեխ Ահմադ Ալ-Ֆահադ Ալ-Սաբահի հետ։ Գագիկ Ծառուկյանը ներկայացրել է վերջին տարիների ընթացքում մեր մարզաշխարհում կատարված բարեփոխումները։ Ալ-Սաբահին իր խոսքում նշել է, որ մինչ այս շատ էր լսել Գագիկ Ծառուկյանի մասին և ուրախ է ծանոթության համար։ ՀԱՕԿ նախագահը Ալ-Սաբահին հրավիրել է Հայաստան, արաբ գործընկերն էլ Գագիկ Ծառուկյանին փոխադարձ այցով հրավիրել է Քուվեյթ։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեն ընդլայնում է համագործակցության իր շրջանակը։ Հռոմում տեղի ունեցած Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի գլխավոր համաժողովի ընթացքում ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը բազմաթիվ աշխատանքային հանդիպումներ է ունեցել օտար երկրների իր գործընկերների հետ։ Սպորտային ղեկավարները համոզված են, համագործակցության արդյունքում շահելու են մարզիկները։ Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի գլխավոր համաժողովի օրերին Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահը պաշտոնական մի շարք հանդիպումներ է ունեցել օտար երկրյա իր գործընկերների հետ։ Փոխշահավետ համագործակցության պայմանագրեր են ստորագրվել Կիպրոսի Օլիմպիական Կոմիտեի նախագահ Օրիանոս Իոնիդիսի, Էստոնիայի Օլիմպիական Կոմիտեի նախագահ Նեյնար Սելիի, Լեհաստանի Օլիմպիական Կոմիտեի նախագահ Անդջե Կրասնիցկի, Սլովակիայի Օլիմպիական Կոմիտեի նախագահ Ֆրանտիշեկ Չմելարի հետ, Գագիկ Ծառուկյանը համաձայնագրերը ստորագրել նաև Լատվիայի և Լիտվայի ազգային Օլիմպիական Կոմիտեների նախագահներ Ալդոնս Վրուբլևսկիի և Դայանա Գուդզենվիչուտի հետ։ Պայմանագրի համաձայն մարզիչների համար սեմինար պարապմունքներ են կազմակերպվելու, իսկ մարզիկները համատեղ ուսումնամարզական հավաքներ են անցկացնելու, պատրաստվելով միջազգային կարևորագույն մրցաշարերի։ Հայկական կողմը հյուսիսային երկրների ներկայացուցիչներին առաջարկել է փորձի փոխանակում կազմակերպել ձմեռային մարզաձևերի ներկայացուցիչների համար։ Փոխարենը մեզ մոտ զարգացած մենապայքարային և ուժային մարզաձևերի մասնագետները կօգնեն հյուսիսային երկրների իրենց գործընկերներին։ Գագիկ Ծառուկյանն օտար երկրյա իր գործընկերներին հորդորել է հենց այսօրվանից գործի անցնել և պայմանագրում նշված կետերը չթողնել թղթի վրա։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահը համոզված է, սպորտը ազգային մշակույթի մաս է կազմում և մենք այս ոլորտում աշխարհին ներկայացնելու շատ բան ունենք։ Մյուս տարի դա իրագործելու ենք, ու բոլորն էլ մեր ցանկությամբ, որ ունեն մեզ հետ համագործակցեն, և նրանք ասենք, թե Սովետական Միության ժամանակահատվածում եղել են Հայաստանում, այդ կարոտը, այդ ցանկությունը կա, երկիրը տեսնելու, ժողովրդի հետ շփվելու։ Մենք էլ այդ հնարավորությունը տալիս ենք և իրենց, և մեր մարզիկներին, որ բոլորն էլ ասենք, թե ցանկան ինչքան, որ մենք ընդունում ենք, այդքան էլ մենք կարող ենք ուղարկել իրենց երկրներում հավաքների այն սպորտաձևերը, որ այդ երկրներում ավելի զարգացած են, փորձի փոխանակման համար։ Ես վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքը կտա իր արդյունքը, առաջինը դա կզգան մեր մարզիկները։ Համոզված եմ, հայկական կողմի հետ համագործակցելով իմ երկրում, Կիպրոսում էլ ավելի կզարգանա սպորտը։
Հիշեցնենք, որ մինչ այս Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը փող շահավետ համագործակցության պայմանագիր էր կնքել նաև Ռուսաստանի, Վրաստանի, Մոլդովայի և Բելարուսի օլիմպիական կոմիտեների հետ։ Ի դեպ, Բելարուսի օլիմպիական կոմիտեի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն և ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը համաձայնագիրը կնքել են այս տարի։ Այսպիսով, ՀԱՕԿ-ն արդեն 10 երկրի ազգային օլիմպիական կոմիտեների հետ համագործակցության պայմանագիր է ստորագրել։ Եվրոպայի օլիմպիական կոմիտեի 42-րդ գլխավոր համաժողովի վերջին օրը, նոյեմբերի 23-ին, Գագիկ Ծառուկյանը հանդիպել է միջազգային օլիմպիական կոմիտեի նորընտիր նախագահ Թոմաս Բախի հետ։ Մոգի նախագահն արդեն տեղյակ էր ՀԱՕԿ-ի կատարած աշխատանքներին։ Թոմաս Բախը խոստացել է առաջիկայում այցելել Հայաստան։ Մտածում եմ շատ ջերմ էր հարազատորեն, որտեղ Օլիմպիական կոմիտեն դա մեծ ընտանիք է, որ ամբողջ աշխարհի մարզական աշխարհը համախմբում է։ Նա իր ցանկությունն ասաց, ամեն ինչը պատասխանատու է մեր կողքին լինելու, աջակցելու սպորտի զարգացմանը եւ Օլիմպիական գաղափարները տարածման համար։ Շատ ջերմորեն իր սրտի ցանկությունն էր, որ ինչ որ մենք ասենք, ինքը պատրաստական է աջակցելու, հնարություն ստեղծելու, զարգացնելու սպորտը եւ Օլիմպիական գաղափարները տարածելու, որը ես այդ ջերմությունը, վերաբերմունքը, վստահությունը մեկ անգամ եւս մեզ ոգևորում ուժ է տալիս, այլ ավելին անել, որտեւ ինքը ամեն ինչի տեղյակ է։ Օրակարգի համաձայն Եվրոպայի Օլիմպիական կոմիտեի համաժողովի մասնակիցներին Վատիկանում ընդունել է Ռոմի Պապ Ֆրանցիսկը։ Կաթոլիկների հոգևոր առաջնորդը ողջունել եւ օրհնել է ներկաներին։ Նոյեմբերի 23-ին Իտալիայի մայրաքաղաք Ռոմում ավարտվեց Եվրոպայի Օլիմպիական կոմիտեի 42-րդ գլխավոր համաժողովը։ Այն Հայաստանի ազգային Օլիմպիական կոմիտեի համար բավականին արդյունավետ անցավ։ Արդեն հաջորդ տարվանից փոխայցելություններ, փորձի փոխանակում եւ համագործակցություն ի նպաստ հայրենական սպորտի զարգացման։ Կարո Պողոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։